Առաջին անգամ Արցախ եղել եմ 1997-ին, եւ դերևս այն ադեն էր, որ գիտակցեցանք, որ Արցախը իրավես հոր ասկային արժեք է, թե իպր հոգ, իպր տարածք և թե իպր ժողովուրդ։ Այդ առաջին հանդիպումս էր Արցախի հետ, անգեր բարբերաբար գայցել էինք Արցախ, վերջին 4-5 տարին կամ հավանաբար 6 տարին սկսել է հաճախ գայցել էր, գոնե ամեն տարի և 1 անգամ գայցել էին։ Եվ վերջին այցելությանս ընթացքին, որ 2019-ի դեկտեմբերն էր, արդեն որոշում կայացուցի, որ այնտեղ ազատագրված տարածքներում վրա և ուղղակի քարավանջարի տակ ճյուղերու մոտ հյուրանոցի մեծ ծրագիրը սկսեցի։ Եվ այդ ծրագիրը գրեթե ամբողջական էր Արցախը մեր իմ երևակայությանս մեջ, այն պատերազմի տաշն էր, որ գտեսնեինք 1980-ականներու վերջ 90-ականներու սկիզբ, իսկ եվ այցելեցին 97-ին առաջին անգամ, դեսանք, որ պատերազմի տաշ ելալ է շատ անդին է Արցախը, Արցախը գեղեցիկ տարածք է, Արցախը հայրենիք է, եւ Արցախը ժողովուրդ է, Արցախի հայրը, արցախաբնակ հայրը կամ արցախցի հայրը, այսինքն իրական հայ ելալու բոլոր հատկանիշները ունի։ Պատերազմը անակնկալ չէ, բարդությունը անակնկալ է, դժվարաբար այսօր ունենք այն, ինչ որ ունենք այդ բարդությանի հետ։ Բարդությունը միշտ տարածներ գործընթացնելու և գրավելու այդ դեղադրությունը բազմահասության գործընթացն է։ Արցախի, երբ ազատագրվեցան մեր հողերը 90-ականներով, սկիզբ 80-ականներով ետքը, այդ մեկը թշնամին վերջը չէր, եւ մեզ համար վերջնական հաղթանակ չէր, իսկ եթե հիմա հողերը գործընթացինք, ասի նաեւ մեր վերջը չէ եւ նաեւ թշնամին վերջնական հաղթանակը չէ, այսինքն միշտ այդ մագնիտացիան դերատվության գործընթացը դերի մի ունենա բացիչան մեջ, ինչպես որ դերի գծածը, եւ ասի համկրվումն է, որ ինչ ինձ անձնական պատճառներով որոնց մեջ չենք ծրվել, մենք այս պատերազմը պարտվեցանք գործընթացիկ մեր հողերը, բայց այդ հողերը ասկի առաջա գործընթացած էինք և վերակրաված էինք, ժամանակը պիտի գա, հարբարորը պիտի գա, որ անպայմանորը պիտի կարողանանք նորեն վերցնել այդ բոլոր տարածքները ավելիով, գմանա միայն, որ մեր հույսը չի գործընթացնենք, միագամ մնանք և շարունակենք պայքարի վրա պատրաստվել հաջորդ անգրկան։ Արցախի ազատակոմով մեր մեջ հույսը արտընթաց էր, որ գրնան որ մնայով ազատակրել այն հողերը, որոնց այն մենք արևադահայերը քաղաքական եղածը։ Սեմ ցեզի, որ Արցախի ազատագրված տարածքներով գործտով այդ հույսը մեր մեջ չեմ կհավատամ, որ չմերա, որովհետև ինչպես ցեզի, ասի պատմություն է, և պատմությունը նաև միշտ գվերաբար է հաղթանակներ լավ ծրագրով և լավ պայքարով, անգիշտ պայքարով, իսկ թե պատերազմը ինչ ձևով ազդեց մեր վրա և ինչ ձևով ընդունեցինք պարտությունը, ես եմ, որ ես անձնապես ձեր պարտությունը չեմ ընդունած, մենք այո մեզ հայրերը հող գործընթացած են, բայց մենք այդ հողի գորուստը ուղղակի մեր մոտին վրա չենք հասկացած, այս վերջին պատերազմով ուղղակի այդ գորուստը նաև հասկացին մեր մոտին վրա, թե ինչ կնշանակե կանի մորվա կամ կանի մահամսումբա մեջ այդ կան մեծ զողություններու և արյան կնող ծերպերված հողերը գործընթացնել։ Շատ ծանր տարինք, եվ դեռ, ինչպես ասի, եվ դեռ չենք համոզված, ես անձնապես չեմ համոզված այդ պարտությամբ, եվ միշտ կկարծեմ, որ ինչ-որ մրցավանջ մներ, որ մի պիտի արտանանք շուտով, մենք շատ փոքր ժողովուրդ ենք, եւ վերջին քանի տարին այնպես դուրս եկավ, որ դարաշրջանի մեջ բոլորին շահերը համընկան մեր շահերում դեմ։ Այս անգրվանին հավանաբար պետք ունենք ավելի հերադես ղեկավարություն և պետք ունենք ավելի հերադես ժողովուրդ, որովհետև վերջը հերադես ղեկավարությունը կընդունի հերադես ժողովրդի կողմը։ Եվ դժբախտաբար չունենք այն ղեկավարությունը, որ գրնար համախմբել մեր բոլոր ջիքերը, մեկ
olacağım. Mektro şarkıdak. Orası, orası hagarak mer poker joğurdu. Poker az kalanız. Poker diye bir anlamız. Etemen mi yaşam kodin hava yapar girmek mer hosta abedi aslı sebebistir. Girmek abedi yergerti bana sen kor zararı angüne de desen güne de tetidek. Miş anoroş Çakadaki Rumetso arasında Rum vera Neptünler Önel'e şeylatı kaçı ama Yerpemen Yerpoke bez gabbazen Okegan gabbazen taraza şerçani mehen Menk andek Neptünler Menk barza bez Borbesi mer huy sıkkanek Aysin ad Neptünov şerçani gam yegri hantep Gam taratsin hantep huy sıkkanat gelan Borok yete horedesen Yerpemen Neptünmen մեր հոգեբանական այդ պաշտպանության համակար բնապարապար մեզ հուստերը դատ է լավ գտել աշխարհը ճիշտ այդ պատճառը կարծեմ որ Արցախ վերադառնալը բոլորիս պիտի ավելի լավատես հարցն է եւ ավելի հույս պիտի դա բարձրաբար հոգեբանական իմաստով ընդառաջ Արցախեն հոգեգան դա հոգեբես դրական Törtirner göreyim ben de. Yabancılar merak gelir, o mersi gelin. Hantim ne ruh, zırgız ne ruh, etmeçen bir borçayın, şoşapel, Arçakçı, Bıcragam uçuna, Arçakçı, Kidak uçuna. Bu sam teragan törtirner aynıdır argayın. İsk de nütabes, inç görmeyi hedes Arçakhen. Կինեք վերջին քանի տարիներում միշտ Կորեսի ճամփով գայ Ստեփանագերդ Արցախ եւ Վարդենեսի ճամփով վերադառնա եւ անպայման Վարդենեսը ները գտան է Կարբաջարը ները գտան է եւ այստեղ եկի դացի բարեկամներս սպաշներ եւ դրանց աշուշտից դավան գներուն գաները որտեղ այդ մեմները այդ ները պատրաստած են از تجوار هنکربان بستاین کور بیدی انس نی از که اولی تجوار هنکربان در ارتسا زکر با کچان هنچ از اینکن بد که مر از کونشون چی گرزن سنن مر حویسو چی گرزن سنن برو بده برچی برچو مر حویس رون دیر مر دسیکن رون برا همونه ویلو بگر بیدی وایکار آراج دان بیدی پرچنگ گایون منال بودکی منال եւ ուժեր մնալ մինչեւ որ նորեն արիտ մեզի դրվի թե շրջանային քաղաքական իմաստով թե հավաշարային իմաստով գերչավես մեր այնպես կավար բետական շահերը շրջանի մեջ մեզի շահերզի նաև եւ ադոր գրնակ միասներ նաև մեր ջիքերը մեր ուժը եւ մեր բազուկին ուժը եւ ազատակրեն Արցախը նաև մենք ենք, յուրաքանչյուր հայն ենք, Արցախը մենք ենք։